Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 24-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Եթե հավանում եք տեսանյութերը, ապա կարող եք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Խոյեր, որոշումներ կայացնելիս պետք չէ շտապել, առհասարակ ծանր օրը լինելու էմոցիաների դրսևորման առումով։ Սիրային հարաբերություններում շատերը խնդիրներ կունենան զուգընկերոջ խանդի հետ կապված։ Դուք պետք է վերանայեք ձեր հարաբերությունները, որպեսզի հասկանաք, թե ինչն է առաջացնում նրա անվստահությունը։ Գուցե նա ձեր կողմից ուշադրության պակաս ունի։ Տղամարդկանց համար կցանկանաք մաքրել, կարգի բերել տունը և այն հարմարավետ դարձնել։ Միգուցե դուք կարող եք ինչ-որ նոր բան գնել ձեր տան համար։ Երեկոյան կցանկանաք ինչ-որ համեղ բան պատրաստել։ Կանանց համար այսօր խոհերը հնարավորություն ունեն ամբողջությամբ փոխել իրենց ճակատագիրը։ Վերլուծեք անցյալը, ընդունակ ձեր սխալները, գտեք ուժեղ կողմերը և վերարտադրեք որոշ իրավիճակներ ձեր օգտին։ Ինչ որ իրավիճակում անսովոր ընտրություն կկատարեք, արեք մի բան, որը նախկինում չեք արել։ Անձնական կյանք, եթե խոհերը վերջերս վիճել են զուգընկերոջ հետ, ապա այժմ հաշտեցման հիանալի ժամանակ է։ Ընդունեք, որ սխալ եք կամ խոսեք նրա հետ այն մասին, թե ինչում է նա իր հերթին սխալ։ Այսօր հիանալի օր է կապերը վերականգնելու և հաղորդակցությունը բարելավելու համար։ Քննարկեք ձեր խնդիրները, սրտանց խոսեք, սա անկասկած դրական դեր կխաղա ձեր ընտանիքում։ Ֆինանսներ. Խոհերի համար շատ բարենպաստ օր է ֆինանսական գործարքների համար, լինի դա ավանդ բացել, վարկի մարում, թե անշարժ գույք գնելիս։ Գործակները պարզ և հաջող կլինեն։ Այսօր լավ ժամանակ է նաև ինքնազարգացման, թրեյնինգի գրանցվելու, վարպետության դասի կամ դասախոսություն լսելու համար։ Ձեր կբերված գիտելիքները օգուտ կբերեն ձեզ և դրական ազդեցություն կունենան ձեր կարիերայի զարգացման վրա։ Ձեր կարևոր ժամն է 17:15-ից մինչև 19:15 րոպեն, իսկ գույնը դեղինը։ Ցուլեր. Ցուլը կյանքի նոր փուլ է սկսում։ Դուք կարող եք բարձ ծրագրեր կազմել, ձեր առջև դնել դժվարին նպատակներ, բախտն ամբողջությամբ ձեր կողքին կլինի։ Բայց ուշադիր եղեք ձեր նկատմամբ և հարց տվեք ձեզ. սա հենց այն է, ինչ ուզում եք։ Դուք պատրաստ եք որևէ բան զոհաբերել այս նպատակներին հասնելու համար։ Միգուցե այն, ինչ արդեն ունեք կյանքում, բավարար է։ Շատ կարևոր է ինքները ձեզ հանգիստ տալ և հիշեք սա։ Տղամարդկանց համար ցուլերին առջևում բուրըն օր է սպասվում։ Կկենտրոնանաք ձեր վրա, ձեր գործերի ու ցանկությունների վրա։ Որոշ հարցերի շուրջ կարող եք նույնիսկ անտեսել ուրիշների կարծիքը։ Առողջ էգոիզմը երբեք ոչ մեկին չի վնասել, ի տարբերություն եսակենտրոնության։ Պետք չէ կենտրոնանալ ձեզ վրա, քանի որ դրա պատճառով կարող եք վիրավորել ձեր մտերիմներից մեկի զգացմունքները։ Կանանց համար այսօր ցուլերին անհրաժեշտ է լսել ուրիշների կարծիքները։ Դա կարևոր է որոշ ընդհանուր առաջադրանքների համար, որոնք ներկայումս առնչվում են աշխատանքային թիմին։ Կարևոր խորհուրդներ կարող եք լսել ձեր կարիերայի վերաբերյալ, բայց դուք չպետք է առաջարկություններ ընդունեք ձեր անձնական կյանքի վերաբերյալ։ Միայն դուք եք հասկանում, թե ինչպես լավագույնս վարվել ներկա իրավիճակում։ Անձնական կյանք. Դուք պետք է սկսեք իրականացնել ձեր ծրագրերը։ Ամենալավ ժամանակն է ծանոթություններ հաստատելու համար, որոնք կվերածվեն երկարաժամկետ հարաբերությունների, ամուր ընտանիք ստեղծելու, ընդհանուր անշարժ գույք ձեռք կբերելու համար։ Ժամանակ տրամադրեք, մտածեք ձեր բոլոր քայլերի մասին, փորձեք կանխատեսել ձեր գործողությունների հետևանքները, սառը գլխով վերլուծեք ձեր անձնական կյանքը և հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Ֆինանսներ. Ցուլի ֆինանսական էներգիան զրոյական է։ Դա կարող է սպառնալ աշխատանքից ազատմանը, բոնուսների կրճատմանը կամ ընդհանուր առմամբ վաստակի նվազմանը։ Այժմ գումար աշխատելու ձեր հին ռազմավարությունները չեն աշխատում։ Դուք պետք է փնտրեք նոր մոտեցումներ և լուծումներ։ Գուցե փոխեք աշխատանքը կամ ընդհանրապես փոխեք մասնագիտությունը։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 17:00, իսկ գույնը դեղինը։ Եկորյակներ. Այսօր զգուշ եղեք, հատկապես ճանապարհներին։ Այսօր պետք է չափազանց զգուշ լինել, հատկապես ճանապարհորդելիս կամ տրանսպորտային միջոցներ վարելիս։ Խուսափեք նաև վեճերից և կոնֆլիկտներից։ Տղամարդկանց համար,
Եկվորյակների համար այսօր ավելի լավ օր է հանգստանալու ու ապակինման նվիրելու համար։ Դուք վերջերս մեծ աշխատանք եք կատարել։ Դուք պետք է կարճ ընդմիջում կատարեք։ Պետք չէ նաև երկար հանգստանալ։ Շատ բան ունեք անելու։ Բայց այսօր այն օրն է, երբ դուք կարող եք դադար վերցնել, սկսել տունը մաքրել և կարգի բերել ձեր մտքերն ու գործերը։ Իսկ երեկոն անցկացրեք ձեր սիրելիի հետ։ Կանանց համար այսօր երկվորյակները չպետք է հրաժարվեն գործընկերների, ընկերների կամ սիրելիի օգնությունից։ Նրանց աջակցությունը ձեզ կստիպի հասկանալ, թե որքան են նրանք գնահատում և սիրում ձեզ։ Եվ ձեր գործողությունները ցույց կտան, թե որքան եք գնահատում նրանց մասնակցությունը։ Օրը բավականին բարդ կլինի, բայց վերջում դուք բավականության խոր զգացում կզգաք, որ կարողացել եք ավարտել ամեն ինչ։ Անձնական կյանք։ Այսօր ձեզ վստահության փորձություն է սպասվում։ Ցույց տվեք ձեր սիրելին, թե որքան նվիրված եք նրան, նաև որ վստահում եք իրեն։ Սա շատ կարևոր է հարաբերությունների հետագա զարգացման համար։ Սերը կործանվում է կասկածներով։ Չնայած որ շատ անհավանական է լիովին վստահել մեկին, բայց գոնե փորձեք։ Ժամանակի ընթացքում կհասկանաք, որ այդպիսով հարաբերությունները լցվում են հատուկ իմաստով։ Ֆինանսներ. Երկվորյակներն այսօր պետք է շատ հավատան իրենց։ Սա այն է, ինչը ձեզ ուշ կտա իրականացնելու այնպիսի բաներ, որոնք դրական ազդեցություն կունենան ձեր կարիերայի վրա։ Աշխատանքային ձեր ակտիվությունը ամսվա վերջում ձեզ անսպասելի բոնուս կբերի։ Լսեք ձեր ներքին ձայնին և ինտուիցիային։ Նրանք ձեզ կասեն, թե ինչպես լավագույնս վարվել ձեր խնդրի լուծելիս, նաև խնդրի լուծման համար։ Լավատես եղեք, դա ձեզ այսօր շատ կօգնի։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 16:00, իսկ գույնը բաց մոխրագույնը, ավելի շատ դա կոչվում է մարգարիտի մոխրագույն։ Խեցգետիններ, դուք պետք է հոգ տանեք ձեր ինքնազգացողության մասին, հիվանդությունը կարող է վատթարանալ։ Միանգամայն հավանական են հաճելի հանդիպումներ ու ռոմանտիկ անակնկալներ։ Այսօր ավելի լավ է ակտիվ սպորտով չզբաղվել։ Հարմար օրը տնային գործերը հոգալու, վերջացնելու, մոմերի լույսի տակ համեղ ընթրիկ պատրաստելու, ընկերների հետ հանդիպելու համար։ Տղամարդկանց համար այսօր բարենպաստոր է խեցգետինների համար ցուցադրելու իրենց կրեատիվությունը։ Բաց մի թողեք ձեր ստեղծագործական ունակությունները ցուցադրելու հնարավորությունը։ Դուք կարող եք ստանալ առաջարկներ, որոնք ձեզ շահույթ կբերեն։ Այսօր կենցաղային աննշան հարցերի շուրջ կարող են տարաձայնություններ ծագել ձեր զուգընկերոջ հետ։ Եղեք մեղմ ու համբերատար։ Կանանց համար աշխատավայրում շատ գործեր կունենաք։ Ձեր սիրելիի հետ ամեն ինչ շատ հանգիստ ու հարթ է։ Անձնական կյանք։ Խեցգետինների համար վճռական գործողությունների ժամանակն է։ Մտածելու կամ կասկածելու ժամանակ չկա։ Այսօր ձեր իրավիճակի մասին առաջին միտքը, որ գալիս է ձեր գլխում, ամենաճիշտն է։ Որքան շատ մտածեք դրա մասին, այնքան ավելի շատ կասկածներ կունենաք։ Ավելի լավ է որոշումներ կայացնել շատ արագ։ Մի լսեք ուրիշների խորհուրդները, լսեք միայն ձեր սրտին։ Ֆինանսներ. Ձեզ անհանգստացնում է աշխարհում տիրող անկայուն իրավիճակը, գումարի բացակայությունը, աշխատավայրում և տանը անհանգստությունները։ Դա ուղղակի սև գիծ է։ Շատ շուտով ձեր կյանքում լույս կգա։ Արժե փորձել լրացուցիչ կես դրույքով աշխատանք գտնել կամ ընկերներից օգնություն խնդրել։ Մի լուծեք բոլոր խնդիրները ոչ մի անգամից, բայց յուրաքանչյուրը լուծեք մեկ առ մեկ։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 18:00, իսկ գույնը կանաչը։ Առուցներ. Այսօր առուցները հաջողության կհասնեն, պաշտպանելով այլ մարդկանց շահերը, օգնելով գործընկերներին կամ հարազատներին։ Հենց դուք կկարողանաք օգնել ձեր շրջապատին և նրանց ձեր կողմը գրավել։ Առանձնահատուկ հաջողությունների կհասնեն նրանք, ում մասնագիտական գործունեությունը կայանում է մասնակցություն դատական նիստերին։ Օգտագործեք ձեր կապերը դժվարության մեջ գտնվող ընկերոջը օգնելու համար։ Տղամարդկանց համար լավ ժամանակ է նոր ծանոթություններ հաստատելու համար, եթե կյանքի ընկեր եք փնտրում։ Ռիսկի դիմեք ծանոթությունների կայքում գրանցվելու համար։ Այսօր բոլոր հնարավորությունները կան հանդիպելու ձեր հոգու ընկերոջը։ Այսօր ամենայն հավանականությամբ կհանդիպեք ընկերների հետ։ Նրանք կարող են ձեզ ճամփորդության հրավիրել։ Մի մերժեք, դա ձեզ շատ նոր տպավորություններ կբերի։ Կանանց համար այսօր առուսները չպետք է չափազանց անկեղծ լինեն, հատկապես անծանոթ մարդկանց հետ զրույցներում։ Ձեր անձնական գաղտնիքները մի ասեք գործընկերներին,
Նրանք կարող են դրանք օգտագործել ձեզ վնասելու համար։ Եղեք զուսպ եւ համեստ։ Միշտ չէ, որ լավ գաղափար է փորձել տպավորություն թողնել ուրիշների վրա, հատկապես ձեր պատմությունները զարդարելով բազմաթիվ անձնական մանրամասներով։ Զգուշացեք մի կնոջից, ով ձեզանից մեծ է։ Անձնական կյանք։ Այսօր առուսները շրջապատված կլինեն ուշադրությամբ ու հոգատարությամբ։ Ինչ էլ որ լինի, դուք ուշադրության կենտրոնում եք, և սա շատ հաճելի զգացողություն է։ Տանը երեկոն հագեցած կլինի հարմարավետությամբ, մտերմիկ զրույցներով, այն թույլ կտա վերջապես հանգստանալ և ապահով զգալ։ Ֆինանսներ։ Աշխատավայրում զգուշ եղեք։ Մի քանի գործընկերներ այժմ ձեր դեմ են և կփորձեն ամեն կերպ վնասել ձեզ։ Բայց մի անհանգստացեք, նրանք միշտ քննարկում են նրանց, ովքեր իրենց առջևում են։ Դուք ուժեղ անհատականություն եք, առաջնորդ, դրա համար էլ կան չարագործներ, ովքեր նախանձում են ձեզ։ Պետք է կարճ ընդմիջում կատարեք աշխատանքից, գնահատեք իրավիճակը և ձեռնարկեք բոլոր միջոցները հնարավոր սպառնալիքները վերացնելու համար։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 17:30 րոպեն, իսկ գույնը դեղինը։ Կույսեր, կույսի օրը լցված կլինի գայթակղություններով։ Պետք է զգուշ լինեք և չհամաձայնեք բարձրարձակապես յուրաքանչյուր առաջարկի։ Կարող եք գումար ծախսել այնպիսի ապրանքների վրա, որի համար հետագայում կզղջաք։ Կարող եք կասկածելի ծանոթություն հաստատել, որը ոչ մի լավ բան չի հանգեցնի։ Տղամարդկանց համար ավելի լավ է վեճի մեջ չընկնել զրուցակիցների հետ, որոնց տարիքը զգալիորեն տարբերվում է ձերինից։ Ավակ սերունդը չի լսի ձեզ, քանի որ դուք ավելի երիտասարդ եք, իսկ երիտասարդ սերունդը չի լսի ձեզ, քանի որ դուք մեծ եք։ Զրույցներն ապարդյուն կանցնեն, չնայած ձեր օգտին հիմնավոր փաստարկներին։ Մի վատնեք ձեր ժամանակը սրա վրա։ Ավելի լավ է, ինչ որ ավելի արդյունավետ բան արեք։ Կանանց համար կույսի օրը շատ հագեցած է լինելու, և կթվա, թե այն շատ արագ անցավ։ Ավելին, այն հագեցած է լինելու բացառապես դրական իրադարձություններով։ Կոնֆլիկտներ կամ տարաձայնություններ չեն սպասվում, հատկապես եթե դուք ինքներդ ձեռն պահ մնաք ամեն ինչից։ Անձնական կյանք։ Կույսերի համար այսօր կոնֆլիկտային օր է, դուք և ձեր զուգընկերը չեք կարողանա ընդհանուր լեզու գտնել։ Ամեն մեկն իր ուղին է գնալու։ Ընդմիջեք և խոսակցությունը շարունակեք միայն հաջորդ օրը, հակառակ դեպքում հնարավոր է մեծ վեճ։ Փոխարենը ավելի լավ է քնելուց առաջ պատրաստել ձեր սիրած ուտեսները և դիտեք հետաքրքիր ֆիլմ։ Զրուցեք հեռավոր թեմաների շուրջ, չշոշափելով անհանգստացնող հարցերը։ Ֆինանսներ. Այսօր կույսին դժվարություններ են սպասվում կապված ֆինանսների հետ։ Ավելի լավ է ինքներդ պարտք չտաք կամ պարտք չվերցնեք։ Պարտքի մարման հետ կապված խնդիրներ կարող են առաջանալ։ Աշխատավայրում այնպիսի իրավիճակներ կլինեն, որոնք կարող են հանգեցնել կորուստների։ Խելացի որոշումներ կայացրեք, ռիսկի մի դիմեք։ Այսօր ավելի լավ է խորհուրդներ չլսեք, նրանք կարող են ձեզ շփոթեցնել ու վնասել։ Ձեր կարևոր ժամն է առավոտյան 9:30-ից մինչև 12:00, իսկ գույնը կանաչը։ Կշերտներ։ Այսօր կշերտներն ամբողջ օրը ռոմանտիկ դրամատրություն կունենան։ Դուք կցանկանաք զարմացնել ձեր երկրորդ կեսին և ուրախացնել նրան մի գեղեցիկ նվերով։ Կամ միգուցե այսօր դուք հանդիպեք հատուկ մեկի հետ, ում ցանկանում եք հրավիրել մի բաժակ սուրճի։ Մի դիմադրեք ռոմանտիկ ազդակներին, թող ամեն ինչ գնա այնպես, ինչպես ձեր սիրտն է ասում։ Տղամարդկանց համար այսօր կշերտները պետք է զբաղվեն իրենց հանգստությամբ։ Անհանգստությունը թողեք մեկ այլ օր։ Ձեր էներգիան լիովին անհետացել է, և այժմ ճիշտ ժամանակը չէ նոր սկզբի կամ կյանքում փոփոխությունների համար։ Աշխատանքի մեջ ամեն ինչ ընթանում է բնականան հունով, և չի պահանջում ձեր հատուկ մասնակցությունը։ Տանը նույնպես ցանկալի է չսրել իրավիճակը, դրսևորել խելամտություն և համբերություն, հակառակ դեպքում կոնֆլիկտներն անխուսափելի են։ Կանանց համար ձեր ներսում նոր գաղափարներ են պտտվում, թե ինչպես կյանքն ավելի հարմարավետ կամ բարեկեցիկ դարձնել, իրագործեք դրանք։ Անձնական կյանք։ Ձեր անձնական կյանքում շրջադարձային պահ է եկել, և վերջապես ամեն ինչ ավելի պարզ կդառնա ու իր տեղը կընկնի։ Խաղաղությունն ու երջանկությունը կտիրեն ձեր հոգում, լիովին գոհ կլինեք, թե ինչպես կզարգանա ամեն ինչ։ Մոտենում է ամենաբարենպաստ շրջանը ձեզ համար, ձեր ցանկությունները կիրականանան ամենահաջող կերպով։ Ֆինանսներ. Հիանալի օր է կշարքների համար ֆինանսները կառավարելու համար։ Ինչ էլ որ ծախսեք այսօր, շուտով կվերադառնա ձեզ։ Հնարավոր է աշխատավարձի բարձրացում
կամ բոնուս։ Այսօր ձեր պարտքը կարող է վերադարձնեն, սակայն այսօր պարտքով գումար մի տվեք։ Զգույշ եղեք աշխատանքում, անզգուշության պատճառով սխալը կարող է թանկարժենալ։ Ստուգեք ձեր փաստաթղթերը, սխալներ չլինելու համար։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 17:00, իսկ գույնը կապույտը։ Կարիճներ, դրականորեն տրամադրվեք և մի հիշեք անցյալի սխալները։ Դուք դեռ շատ բանի կհասնեք, ճակատագիրը ձեզ համար մեծ ծրագրեր ունի, այսօր ձեզ հաճելի հանդիպման կնվիրի։ Դուք այս մարդու հետ շատ ընդհանրություններ ունեք և շուտով նա ձեզ օգնության կհասնի շատ բարդ հարցում։ Տղամարդկանց համար, այսօր չափից դուրս մի լարվեք, իհարկե ձեր գրաֆիկում շատ բան կանելու, բայց բեռը խելամտորեն բաշխեք։ Ավելի լավ է ավելի քիչ աշխատանք անել, բայց ավելի որակյալ։ Պետական կառույցներ այցելությունները գերազանց արդյունքներ կտան։ Եթե այսօր ձեզ անհրաժեշտ է լուծել բյուրոկրատական հարցերը, ապա, ինչպես ասում են, ձեզ կանաչ լույս է տրվել դրա համար։ Երեկոյան ձեզ լավ նորություններ են սպասվում տանը։ Կանանց համար, հիանալի օր է կարիճների համար, գործնական հարցերը լուծելու համար։ Այսօր դուք կմասնակցեք բանակցություններին կամ ելույթ կունենաք շնորհանդեսի ժամանակ։ Դուք ավելի վստահ եք ձեր ուժերին, քան երբևէ։ Ձեր փորձն ու հեղինակությունը խոսում են հենց դրա մասին։ Եթե կա կոնֆլիկտային հաճախորդ, ապա այսօր նրա հետ կարող եք բեղմնավոր կերպով քննարկել համագործակցության մանրամասները։ Օրվա ընթացքում հնարավոր է հաճելի հանդիպում երկրպագուի հետ։ Անձնական կյանք։ Դուք շրջապատված կլինեք հակառակ սեռի ուշադրությամբ, առնվազն երկու հոգի կմրցեն ձեր ուշադրության համար։ Նրանցից մեկին նախապատվություն տալը կամ երկուսնին էլ մերժելը կախված է ձեզանից և ձեր սրտից։ Շուտով ձեզ հաճելի ժամադրություն է սպասվում։ Ֆինանսներ, գումարը սիրում է հաշվել։ Մի խառնվեք կասկածելի սխեմաների մեջ, մի վերցրեք և մի մասնակցեք։ Այժմ դուք պետք է ամեն ինչ վերահսկողության տակ պահեք, այլապես ապագայում դուք ոչ մի շահույթ չեք ունենա, ոչ թե և կհաշվեք այլ ձեր շահույթները, այլ վնասները։ Զգուշ եղեք, ինչ որ մեկն ուզում է ձեզ խաբել։ Հանդիպումները կարող եք նշանակել ժամը 16-ից մինչև 17:30 րոպեն, իսկ գույնը ոսկե գույնն է։ Աղեղնավորներ, այսօր ինչ որ բան կարող է ուրախացնել և ինչ որ բան էլ կարող է տխրեցնել աղեղնավորին։ Այսօր ավելի լավ է ռիսկային դրամական գործարքներ չանել։ Աշխատավայրում ձեզ կարող է ուրախացնել լավ լուրը, միգուցե նաև գործուղման ձեզ ուղարկեն։ Այսօր ընկերական հարաբերությունները կարող են ձեզ անսպասելիորեն գոհացնել։ Սպասեք անակնկալ ձեր զուգընկերոջից։ Տղամարդկանց համար, սիրային հարաբերություններում վայելում եք ներդաշնակությունը և փոխմբռնումը։ Ձեր ընտանիքը ցույց կտա, թե որքան շատ են նրանք ձեր կարիքը զգում և որքան շատ են սիրում ձեզ և սպասում են ձեր տուն գնալուն։ Այսօր դուք պետք է օրը նվիրեք սիրելիների հետ շփվելուն։ Առօրյա աշխատանքի եռուզեռում նրանք ձեզ շատ են կարոտում և ուրախ կլինեն ամբողջ երեկոն անցկացնել ձեզ հետ։ Միգուցե պետք է գնել սրճարան, ճաշելու կամ գնալ կինոթատրոն։ Կանանց համար, դուք կարող եք գլուխ հանել ամեն ինչից։ Օգտագործեք բոլոր հնարավորությունները, համաձայնվեք ցանկացած առաջարկի հետ։ Այսօր ձեզ հաջողություն է երաշխավորում ամեն ինչում։ Օրը լցրեք շփումներով, աշխատանքային հանդիպումներով, ճամփորդություններով, դուք կցանկանաք հաջողության հասնել որոշ շատ կարևոր հարցերում։ Անձնական կյանք, աղեղնավորինի համար սա ընտանեկան օր է։ Հոգ տարեք ձեր տան մասին, կատարեք ընդհանուր մաքրություն, գնեք մթերքներ ապագա օգտագործման համար և ձեր տունը թող լցված լինի։ Առավելագույն ուշադրություն դարձրեք ձեր երեխաներին կամ զուգընկերոջը։ Եթե չունեք ոչ զուգընկեր, ոչ երեխաներ, ապա ջրեք ծաղիկները կամ խաղացեք կենդանիների հետ։ Երեկոյան լիարժեք լոգանք ընդունեք, մոմեր վառեք և թույլ տվեք հանգստանալ և երազել։ Ֆինանսներ, բարենպաստ օր է աղեղնավորների համար ընտանեկան բյուջեն կարգի բերելու համար։ Վերանայեք ձեր ծախսերը, միգուցե ժամանակն է դադարեցնել ինչ-որ բանի վրա խնայողությունները և ընդհակառակը նվազեցնել ծախսերի որոշ կետեր։ Հավակնոտ ծրագրեր կազմեք, բավականաչափ ուժ և ռեսուրսներ ունեք դրանք բավականին կարճ ժամանակում իրականացնելու համար։ Այսօր կարող եք նաև անշարժ գույք ձեռք բերելու տարբերակներ գտնել կամ նայել, կարող են շահավետ առաջարկներ լինել։ Ձեր կարևոր ժամն է առավոտյան 9-ից մինչև 10:00, իսկ գույնը վարդագույնը։
Այդեղ ջուրների օրը հագեցած կլինի թարմ տպավորություններով։ Ձեզ կարող են առաջարկել փոխել ձեր աշխատանքը։ Ամեն դեպքում սա ձեզ օգուտ կբերի, վերջերս դուք մի քիչ նստացեք մի տեղում։ Զուգընկերոջ հետ նույնպես ամեն ինչ լավ է ընթանում, ամեն ինչ կարող է նաև ֆինանսներում։ Ընդհանուր առմամբ շատ դրական օր է ձեզ համար։ Տղամարդկանց համար այսօր այցելությունները կկասկածեն ամեն ինչում, իրենք իրենց, իրենց որոշումներին ու արարքներին նույնպես։ Երբեմն կասկածները լավ են, բայց ավելի հաճախ դրանք ձեզ մոլորեցնում են։ Ձեզ համար շատ լավ օգտակար է փաստերի սառը վերլուծումը, այն հարցերը, որոնցում դուք հատկապես կասկածում եք։ Լսեք ձեր ինտուիցիային, այն սովորաբար ձեզ նույնպես չի վհատեցնում։ Կանանց համար այսօր ընտանիքի և գործընկերների հետ հարաբերությունները կարող են չզարգանալ ձեզ համար ամենահաջող ձևով։ Ամենայն հավանականությամբ վերջերս ձեր հարաբերություններում ճեղք է առաջացել, ինչ որ բամբասանքների կամ թե շպահին ասված խոսքերի պատճառով։ Դուք պետք է լավ մտածեք, թե արդյոք պետք է այս մարդկանց պահել ձեր սոցիալական շրջապատում։ Աջակցություն փնտրեք ձեր կյանքի զուգընկերոջից։ Անձնական կյանք։ Հարմարավետ դասավորեք ձեր տունը, լցրեք այն ջերմությամբ։ Այսօր լավագույն օրն է սիրելիներով շրջապատված անցկացնելու համար։ Նրանց հետ շփումը կօգնի ձեզ լցնել եռանդով և ուժով որոշ բարդ խնդիրներ լուծելու համար։ Ֆինանսներ։ Սպասեք հարցազրույցի առաջարկի։ Հնարավոր են կարիերայի աճ, բոնուսներ կամ աշխատավարձի զգալի բարձրացում։ Առաջիկայում գործուղման կլինեք, ինչի արդյունքում կբացահայտեք բազմաթիվ գաղափարներ, որոնք կարող են դրական ազդեցություն ունենալ ձեր ապագայի վրա։ Ձեր կարևոր ժամն է 12:10-ից մինչև 13:10 րոպեն, իսկ գույնը նարնջագույն է։ Ջրհոսներ. Շատ ծանր օր է ջրհոսների համար, եղեք համբերատար և հանգստացնող թեյ խմեք։ Շատ մարդիկ և շատ բաներ կփորձեն ձեզ բարկացնել և շփոթեցնել։ Հետ մի կանգնեք ձեր նպատակներից, թույլ մի տվեք, որ ինչ-որ մեկը կասկածի սերմ ցանի ձեր մեջ։ Դուք չպետք է ծրագրեք ճամփորդություններ կամ գնումներ կատարել այսօր։ Ավելի լավ է զերծ մնալ նաև նոր ծանոթություններից։ Այսօր ինչ-որ մեկը կփորձի ձեզ խաբել, զգուշ եղեք։ Տղամարդկանց համար այսօր ինչ-որ մեկը կփորձի մանիպուլյացիա ենթարկել ջրհոսին, ամենայն հավանականությամբ գործընկերն աշխատավայրում, թեև դուք կարող եք նմանատիպ հնարք ակնկալել ձեր զուգընկերոջից։ Հետևեք ձեր ֆինանսական վիճակին, այսօր կարող եք ներդրումներ կատարել ռիսկային ձեռնարկության մեջ, որը վնասներ կբերի։ Երկուան զբաղվեք հոբիով, հանգստանալու և լիցքավորվելու համար։ Կանանց համար, եթե ծրագրում եք ճամփորդություն, ապա հիմա շատ լավ ժամանակ է տոմս գնելու համար։ Կառավարեք ձեր միջոցները խելամտորեն, կորուստներից խուսափելու համար։ Ընտանիքում այսօր ներդաշնակություն ու հանգստություն կտիրի, նյարդայնանալու կամ տխրելու պատճառ չկա։ Աշխատանքային մթնոլորտը նույնպես հանգիստ է, միգուցե նաև նոր պատվեր ստանաք։ Անձնական կյանք։ Նոր ծանոթներին կուրորեն մի վստահեք, մեծ է հավանականությունը, որ նրանք կփորձեն խաբել ձեզ կամ ներքաշել տհաճ իրավիճակի մեջ։ Լսեք մտերիմ ընկերների խորհուրդները։ Եթե զուգընկեր ունեք, ցույց տվեք նրան սեր և ըմբռնում։ Վերջին շրջանում երկուսը դեռ շատ հոգնած եք։ Հանգիստ ընտրեք տանը և սրտանց զրուցեք։ Ֆինանսներ։ Ջրհոսներն այսօր մեծ էներգիա ունեն և ավելի լավ է այն ուղղել աշխատանքային հարցերի լուծմանը։ Լավ գլուխ կհանեք նոր խնդիրներից, որոնք ղեկավարությունը կդնի ձեր առջև, ինչպես նաև կարող եք մասնակցել ձգձգվող կոնֆլիկտային իրավիճակի լուծմանը։ Այսօր բարենպաստ օր է աշխատավարձի բարձրացում խնդրելու համար։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 18:00, իսկ գույնը կապույտ է։ Ձկներ։ Ձկների համար լավոր է նոր գործունեության մասնակցելու համար, լինի դա բիզնես, հոբի կամ սոցիալական կյանք։ Հավանաբար ձեզ կհրավիրեն այցելել նորաձև նկարչական ցուցահանդես կամ գնալ կարճատև ճանապարհորդության։ Ամեն դեպքում ձեր ծրագրերը, որոնց մասին հիմա մտածում եք, միանգամայն իրական են ու իրագործելի, պարզապես պետք է կենտրոնանալ դրանց իրականացման վրա։ Տղամարդկանց համար ձեզ գայթակղություններ կառաջարկեն, որոնք կարող են ոչնչացնել ձեր ունեցվածքը։ Որքանով եք պատրաստ դիմակայել նրանց, դուք պետք է որոշեք ինքներդ։ Իրավիճակ կստեղծվի, որը կվտանգի ձեր հարաբերությունների ապագան։ Որոշումը ձերն է՝ մնալ թե հեռանալ։ Կանանց համար ձեր անմիջական միջավայրում կարող եք հանդիպել մրցակցի հետ,
որը կսպառնա ձեր աշխատանքային կամ անձնական հարաբերություններին։ Այժմ դուք պետք է անվստահությամբ վերաբերվեք ձեզ ուղղված բոլոր խոսքերին և դադարեք կիսվել անծանոթ մարդկանց հետ անձնական փորձով։ Աշխատանքի ընթացքում մրցակիցների գործողությունների պատճառով նախագծի խափանում կլինի։ Անձնական կյանք։ Զանգահարեք ձեր զուգընկերոջը և հրավիրեք ժամադրության։ Անձնական ոլորտում հաջողությունն ուղեկցում է ձեզ։ Ժամանակ հատկացրեք ընկերների հետ շփվելուն և զբաղվեք ձեր հոբիով, ինչը ի դեպ կարող է հաջող բիզնեսի վերածվել, եթե ցանկանաք և ջանքեր գործադրեք։ Ֆինանսներ. Այսօրը սպասեք կարևոր նորությունների, դրանք դրական ազդեցություն կունենան ձեր ֆինանսական վիճակի վրա։ Գաղափարները, որոնք այսօր գալիս են ձեզ մոտ, առաջիկա 6 ամիսների ընթացքում կազդեն ձեր կարիերայի զարգացման վրա։ Դուք լի եք ուժով ու եռանդով, ձեզ հաջողվում է հաջողությամբ համատեղել անձնական կյանքն ու կարիերան։ Ձեր կարևոր ժամն է 14-ից մինչև 16:30 րոպեն, իսկ գույնը կանաչը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։